Տեսեք, այս իրավիճակում բավականին խորը հակասություն կա։ Մի կողմից Նիկոլ Փաշինյանի հնչեցրած հայտարարության, որը որևէ այլ պայմաններում ենթադրում էր պետության կողմից իրականացվող մեծածավալ աշխատանքներ, որովհետև եթե դու ասում ես, որ դու ունես մախումների հավանականություն սահմանային տարբեր ուղղություններով, այդ թվում Արցախում, այսինքն ճակատային առումով բավականին մեծ հեռավորություն, ապա սա ենթադրում է երկիրը նվազագույն խաղից ռազմականի տեղափոխելու գոնե նվազագույն նախապատրաստական աշխատանքներ։ Երկրորդը, մենք տեսել ենք իրավիճակ, երբ Հայաստանից հնչել են կոշտ հայտարարություններ, Ադրբեջանից հնչել են հայտարարություններ պատերազմի նախապատրաստման կամ Հայաստանի կամ Արցախի տարածքի նկատմամբ հավակնությունը, դրանք վերածվել են գործողությունների։ Ինչպես նախորդ պատերազմ 2020-ի նախորդ պատերազմից առաջ նախորդած ժամանակահատվածում, երբ ակնհայտ էր, որ գործողությունները տանում են մասշտաբայինի, սակայն լուրջ աշխատանքներ, ինչպես հայտնի դարձավ, չի իրականացված, այնպես էլ այսօր։ Որովհետև կնում, եթե նույնիսկ մենք այստեղ լայնամասշտաբ ռազմական գործողություններ չունենանք, ապա լոկալ մախումների կամ սահմանի տարբեր հատվածներում էսկալացիայի պայմաններում կամ դրա բարձր ռիսկի պայմաններում մեզ համար, հանրության համար արդեն տեսանելի կլիներ միջոցառումները, որոնք իրականացվում է պետության կողմից։ Հասկանալի է, որ դրանց մի մասը գաղտնիության բնույթ է կրվում, և լավ է այս իրավիճակում, որ դրանք չեն հանրայնացվում, ինչպես նախորդ պատերազմի ժամանակ, բայց մի կողմից քայլեր կան, որոնք հանրության համար ամեն դեպքում տեսանելի են լինում։ Ես հակված եմ կարծելու, որ իշխանությունը ստեղծված ցանր պայմաններում որևէ լուրջ միջոցառում չի իրականացվում քաղաքական, դիվանագիտական և ռազմական տեսանկյունից։ Նաև սա է իմ մոտ որոշակի կասկածներ առաջացնում և որոշակի մտահոգություններ առաջացնում առայն, որ սա որոշակի գծված խաղի տրամաբանության ներքո է, Հայաստանի պարտադրված նոր զիջումները չեն կարող լինել խաղ ճանապարհով, բնական է, և իշխանությունը հանրության շրջանում վախի մթնոլորտ կամ ուրճացված սպառնալիքներ փոխանցելով հետագայում փորձելու է դրա հիմնավորմամբ արդարացնել իր զիջումները։ Մենք այսպիսի իրավիճակ ունեցել ենք նոյեմբերինից հետո, երբ այս հիմնավորման տակ, դրա մասին խոսեց նաև այն ժամանակվա այդ նաև վարչապետը, կատունեմ ներկայումս աշնակատարի կարգավիճակում գտնվող Նիկոլ Փաշինյանը, ով պատերազմի այդ փաստաթղթով հրադադարը հաստատող փաստաթղթի մեջ տեղավորվող տարածքների հանձնումը փորձում էր արդարացնել պատերազմի սպառնալիքով։ Ուղիղ մեզ ասում էին, որ եթե մենք լրացուցիչ տարածքներ չտայինք, ապա պատերազմը կարող էր վերսկսվել։ Ներկայումս իմ մոտ մտահոգություն կա, որ կարող է սցենարային այդ տարբերակը կրկնվել և որոշակի, այսպես ասեմ, վախի մթնոլորտ հասարակ շրջանում պատերազմի այս վախը նաև ուրճացված ձևով հանրությանը փոխանցելով իշխանությունը հետագայում գնա զիջումներ, և դա ներկայացնի որպես երկիրը պատերազմից փրկելու միջոց։